Կարկտահարությունը վերջերս բավականին մեծ վնաս հասցրեց Նյոտմինդաշրջանի բնակչության ցանկատարածություններին։ Բնականաբար վնասվեցին ոչ միայն կարտոֆիլի և հացահատիկային մշակաբույսերի արտերը, այլև խոթարքերը։ Այսօր մեր անդրադարձն այս թեմային է, գյուղատնտեսական բաժնի պետ Համլետ Նանայանը խոսում է կարկտահարության հետևանքների մասին, առավել կոնկրետ ներկացնում շրջանի այն հատվածները, որոնք տուժեցին կամ ամենաշատը տուժեցին կարկուտի հարվածից։ Դե ինչպես գիտեք, վերջերս մեր շրջանի առանձին համայնքների տարածքներում տեղացուցիչ եղավ կարկուտ, որը մեծ վնաս հասցրեց գյուղատնտեսության բոլոր կուլտուրաների զարգացման աճի վրա։ Այդ տնտեսություններից են Սատխե գյուղական համայնքի բոլոր տնտեսությունները, բացի փոքր Արագյալից, Նինոց Մինդայի տարածքը, Կարլովկայի համայնքը, որտեղ տուժվեց մոտ 320 հեկտար կարտոֆիլի պլանտացիաներ, Բելուստարան Կարու ծորենի, ինչպես նաև Վարսակի ցանկատարածները։ Այդ ընդհանուր տարածքը կազմում է մոտ, ինչպես ասած, 320 հեկտար մենակ կարտոֆիլի տարածքներ են կարգադահարվել, դրանից բացի նաև մոտ 170 հեկտար գարու և Վարսակի տարածքները։ Դա մեծ վնաս հասցրեց մեր գյուղի աշխատողների համար, նամանավանդ այդ կարգադահարությունը նաև ազդեց մեծ մասամբ խոթարքների վրա, որովհետև, ինչպես գիտեք, կարգադի խեփելուց հետո այդ խոթարքները միանգամից կճորանան և խոտի քանակը և որակը միանգամից կկորչի։ Շրջանում սկսվել է խոթարքի բոլոր պրոցեսները, որովհետև կարգադահարությունը այնպես արագացրեց խոտի հիմքը, որ ստիպած է բնակչությունը, որպեսզի իրենց ունեցված տարածքները գոնե ժամանակին հասնի դեպի իրենց տաները։ Սկսվել է բերքահավաքը, խոտի բերքահավաքը, այս տարի խոտը այնքան էլ, այսպես ասում են, բնակչությունը և մեր ներկայությունը բոլոր շրջանի գյուղերում մանեն գալիս տեսնում ենք, խոտ այնքան էլ բարեհաջող չէ բերքատվությունը, այնպես որ ստացվում է պրոբլեմներ, շատ մեծ պրոբլեմ խոտի հայթայթման գծով, բնակչությունը վերջի, այսպես ասած, մեկ քառակուսի մետրը նույնիսկ հնձում է, որպեսզի անասնագերը մինչև տարեվերջը կոնե ապահովի։ Ասեմ, որ կարգադահարությունից ստացած վնաս պետությունը առանձին տալու իրավունք չունի, տալիս է նրանց, ովքեր ժամանակին ապահովագրել են իրենց ունեցած ցանկատարածները։ Եվ առանձին ընկներ, ովքեր այդ բանը, պրոցեսը կատարել են, նրանք շուտով կստանան այդ օգնությունը, իսկ պետական անմիջական օգնություն, ասենք, որ պետք է պետությունը այդ մարդկանց օգնություն դա բացառված է։ Եվ ասեմ, որ այս տարի, ինչպես գիտեք, մեր շրջանում բավականին շատ մեծ է կարտոֆիլի ցանկատարածները, ինչպես նաև հատիկանների ցանկատարածները, շատ շուտով սկսվելու է նաև բերքահավաքը հատիկայինների, սակայն մեր մոտ այսօրվա վիճակով մեծ հիմնախնդիր է դարձել կոմբայների խնդիրը, որովհետև կոմբայները դեռևս, չգիտեմ, 30-40 տարվա կոմբայներին եղազնին էլ այնքան քիչ են, որ վիճակի չէ մեր ունեցած այդ ցանկատարածները, որը կազմում է մոտ 5300 հեկտար, դա Կարի է, Ծորեն է, Վարսակ է, որպեսզի ժամանակի հնձեն և որակով և ժամանակին հնձեն։ Դրա համար մենք պետք է դիմենք գյուղատնտեսության նախարարություն, որպեսզի այնտեղից գոնե ամենաքիչ մի 5-10 նոր արտասահմանյան տիպի կոմբայները բերեն մեր շրջանը, որպեսզի հատկայինների բերքատվությունը, այսպես ասած, հունձը ժամանակին և որակով կատարվի։ Ասեմ, որ կան տեղեր, որտեղ սպասվում է բավականին բարձր բերքատվություն կարտոֆիլից։ Այս տարի երևի, եթե հաշվի չառնենք, այդ 320 հեկտարը, դա էլ որ բանից դուրս անենք, այսպես թվերից դուրս անենք, այս տարի սպասվում է ռեկորդային բերք, իհարկե դա նաև կախված է անձրևից, եթե անձրևը չլինի, բնակության մեծ ամասություն արդեն ձեռք են բերել, այսպես ասած, ջրացրիչներ, որոնք այսօրվանից հասկացել են մարդիկ ջրել իրենց ունեցած կարտոֆիլի դաշտերը, այնպես որ արդակին տեսքով բավականին մեծ բերք է ստացվում շրջանի բոլոր տնտեսությունները։ Շրջանի որոշ հատվածներում ի ուրախություն բնակիչների արդեն վերնուշվեց կարկուտ չտեղած։ Կարտոֆիլի բերքի ստացման հետ բնակիչները մեծ հույսեր են կապում, առավել քան համոզված են այս տարվա բերքն առատել լինելու։ Ինչ վերաբերում է հացահատիկային մշակաբույսերի բերքին, հույսերն ընդհանրել մեջ չեն, ակնհայտ է տարվա բերքը սակավ է։ Ուրեմն ի աչկալուսի, արգես աչկալուսի, որտեվ ամբողջ շրջանի ցավը նաև մեր ցավն է, բայց պիտի ասեմ, որ կարկուտը գանձա չհասավ, մեր ցանկատարածությունները, մեր կարտոֆիլը կարկուտից չի տուժել։
Բերքահավաքը սկսվել է, խոտահունձը սկսվել է, սակայն բողոքներ կան, որ այս տարի քիչ է, երևի եղանակից է կախված, երաշտ է, մի փոքր անձրևներ չկան, խոտը քիչ է, բայց սկսել են աշխատանքները, մարդիկ աշխատում են քրտնաջան, որպիսի տուն բերեն իրենց անասուններին ձմռանը պահեն։ Իսկ ինչպիսին է բերքատվությունը հացահատիկային բույսերի։ Անցյալ տարվա համեմատ այս տարի բերքատվությունը պետք է ասեմ, որ քիչ է, աղջիկս։ Բացի կարկտահարությունից կարտոֆիլի ցանքատարածություններին նախորդ տարվա նման այս տարի վնաս է հասնում ֆիտոֆթորոս հիվանդությունը, որը գյուղատնտեսական բաժնի պետի կարտոֆիլի աճի այս փուլում հնարավոր չէ կանխարգելել։ Նույն հիվանդությունը, ինչպես ասում են, կարմիր ոտիկը, ֆիտոֆթորիա, այդ հիվանդությունը նորից տարածվել է, չգիտեմ դա հողից է, նման հողի հիվանդությունը ինչ է, մեր բնակչությունը այսպես այս երբ գալիս է այս օրերը, նոր են մտածում, որ արդեն մեր կարտոֆիլի մեջ կա հիվանդություն։ Ես բոլոր անցյալ տարի եմ, նախանցյալ տարի եմ, մեր բնակչությունը խնդրում է, որ իրենք կարող են հողը անալիզի ենթարկել, անալիզի հիման վրա տալ համապատասխան պարարտանյութեր։ Սակայն մեր բնակչությունը, ինչպես ասում են, ականջի հետևով է նայում այդ գործի ընթացքին, որովհետև իրանքեր են ալարում, որպեսզի իրենց ունեցած ցանկատարածներից գոնե 3-4 տեղից հողի անալիզ բրոբը բերեն, որ նմուշները բերեն, որպեսզի անալիզը ենթարկեն, իմանան, թե ինչու կարիք ունի այդ հողը, որտեղ մեր հողը հոգներ են, ինչպես մենք ենք հոգնի ամեն ինչ, այդպես էլ հողն է մեզանից հոգնի, որտեղ այնտեղ կարող է ազոտի, քլորի, կամ թե չէ աղային ինչ-որ մի նյութի պակասություն ունի, ամեն տարի, ասենք թոնային պատճառը, անձրևային պատճառը ոչ, անձրևը այս տարի այդքանից շատ չի եղել, ասենք ուրիշ պատճառներ կան, ոչ մենք չգիտի, մենակ պետք է անալիզներ կատարվի, որպեսզի իմանանք այդ հողի ինչու կարիք ունի, որպեսզի այդ ֆիտոֆթորիան, սև տոդիկները, բոլորը գիտենալ, թե ինչ հիվանդություն ունի հողը։ Գիտեք ինչ, նախապես կարելի էր հատուկ կան նյութեր, որոնց միջոցով կարելի էր հենց սնուցման ժամանակ այդ կանգնեցնել, սակայն արդեն ուշ է, քանի որ տարածված է այդ հիվանդությունը այդ տվյալ դաշտում, դժվար կանգնեցնել, շատ դժվար, հիմա տեխնիկա չի կարելի մտցնել կարտոֆիլի դաշտերը, դե արդեն ուշ է, ինչ որ եղավ, Աստծո կամքին, տեսնենք ինչ է ստացվել։ Չնայած տեղացած կարկուտն ու արկա կարտոֆիլային հիվանդությունները զգալի վնաս են հասնում շրջանի գյուղատնտեսությանը, սակայն էական ազդեցություն գյուղատնտեսական աճի վրա չեն կարող ունենալ։